Սկսվել է Նինոցմին դահեշտի ճանապարհի ասֆալտապատում աշխատանքների մեկնարկի ներդեսները վաղուց էին սպասում։ Սույն թվականի դեռևս մայիս ամսին էր հայտարարվել մրցույթ հեշտատանող ճանապարհի ասֆալտապատման համար, սակայն չգիտես ինչու մրցույթի հաղթող ընկերությունը հետաձգում էր աշխատանքների սկսումը։ Այսօր աշխատանքների ընթացքի մեջ են, բայց գյուղացիներն են դժգոհ կատարվող աշխատանքներից։ Ասֆալտապատում եղավ 3 ամիս շարունակել ասֆալտ որպես պետք է ընեն։ Ան լցել են, ընել անվորակ 100 մետր։ Համի ասֆալտ բերել են, սառած մեքենա, ասֆալտ սառած մեքենայի վրա։ Պագրուշիկը պիտի կար, քանդել լցնի մեքենայի մեջ, որպես ասֆալտ լցնի։ Այդ օկտա ճիշտ է։ Կամ հետ չլցնեն, կամ էլ ժողովրդին չխապեն։ Նկարեցիք սառած մեքենան, որ պագրուշիկը կա, թափե։ Ճիշտ է դիք։ 40 աշյան չկա։ Լինելով 130-ից 140 աշյան։ Եթե ասֆալտ կեղնի, եւ երկրորդն էլ որպես իզոլյացիա կենեն, վետրոներով չգիտեմ ինչ է գործեն, ճիշտ է դուք, հատուկ մեքենաներ կան, որ կամ փչեն, որ ասֆալտը կբի, պահի թոզը վերացնի, առանց դա էլ առանց չենք լցնեն, հողի վրա։ Աշխատանքների իրականացման համար հատկացվել էր 1,751,528 լարի, հիշեցնենք, որ հեշտի այդ ճանապարհն ասֆալտապատում է աջակցության մունիցիպալ զարգացման հիմնադրամի։ Այդ իսկ պատճառով այսօր վերոնշյալ հիմնադրամից ներկայացուցիչներ եկան, տեղում ստուգեցին և համոզվեցին, որ կատարվող ասֆալտապատման աշխատանքներն իսկապես համապատասխանում են սահմանված չափանիշներին։ Ինչպես բոլորիս հայտնի է, Նինոցմին դահեշտի հեշտատանող ճանապարհի համար հատկացված էր 1,791,000 լարի, որը 3 ամիս առաջ շահել էր Crosspoint ընկերությունը։ Չգիտեմ ինչ-ինչ պատճառներով մինչև հիմա չեն ընթանում ասֆալտապատման աշխատանքները, 3 ամիս առաջ է, որ շահել էր Crosspoint ընկերությունը, չգիտեմ պատճառները ինչի պատճառով, հայտնի չէ մեզ բոլորիս, մեզ բոլորը սպասում ենք, որ ամեն օր մեզ խափում էին, որ այսօր եկուց լինելով ան, եկավ հասավ արդեն ձմեռվա շեմին, նոր են սկսել ասֆալտապատման աշխատանքները։ Մոտ 1,791,000 լարուց իջել էր մոտ 1,500,000-ի, ինչպես տեսնում ենք, ահա նոր սկսվել է ասֆալտապատման աշխատանքները։ Առաջի սլոյը, որ նորին սկսեց երկրորդ ընթացքում, որ ինչ սկսվել աշխատանքները։ Ասֆալտապատող ընկերության տնօրեն Գյորգի Արվելաձեի խոսքով աշխատանքներն ընթանում են նորմալ տեխնիկայի պակաս իրենք չունեն։ Ինչ վերաբերում է աշխատանքների ուշացելու, ընկերության տնօրենը պարզաբանում է կապված հաստատքային գործողությունների հետ։ Կանիշնա մաշինի ես ուկլաչիկ վիտոժե վիզիցը ստոստայիտ գրեյդեր ես վսո ես տեխնիկա то что нам нужно всё на месте մի շաս Данный момент хотим закончить нижнюю линию. Нижнюю линию закончим, если погода дальше не будет нам дать рук, потом на следующий год у село асфальт будет, нижняя линия. Когда на следующий год у нас время есть, на следующий год, когда поднимемся, если где-нибудь испорчено будет нижняя линия, это тоже снимаем. Новый поставляем, термометр здесь у нас, мы всегда меряем там сколько градус. Это не я меняю, это МГФ меняет, да? Кто заказчик меняет. Никто нам не дадит поставить асфальт здесь, если у него не будет температура. Никто. Такое не случается. Да? Почему поздно? Я не думаю, что мы поздно начали. Это формальность. Это формальность, это обязательство, чтобы там документы, там это лаборатория, это когда делается, мы не можем параллельно работать. Мы должны знать, какая у нас это лаборатория, какой у нас ответ, а то мы продолжаем работать. Այս տարի նախատեսված ասֆալտապատը դեպի հեշտատանող 4000 մետր ավտոճանապարհ։ Նշենք, որ նույն ճանապարհի սկզբնամասը 3500 մետր ասֆալտապատվել էր տարածաշրջանային զարգացման հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ։